Անշարժ գույքի գործակալություն։ Ինչով կարող եմ ձեզ օգնել։ Անշարժ գույքի գործակալություն։ Ինչով կարող եմ ձեզ օգնել։ Real estate agency. How can I help you? Բարև ձեզ։ Ես ուզում եմ վաճառել բնակարանս և գնել ավելի մեծ բնակարան։ Բարև ձեզ։ Ես ուզում եմ վաճառել բնակարանս և գնել ավելի մեծ բնակարան։ Hello, I want to sell my apartment and buy a bigger one. Շնորհակալություն մեզ դիմելու համար։ Շնորհակալություն մեզ դիմելու համար։ Thank you for contacting us. Ձեր անունը կասեք։ Ձեր անունը կասեք։ What's your name? Իմ անունը Արամ է։ Արամ Մխիթարյան։ Իմ անունը Արամ է։ Արամ Մխիթարյան։ My name is Aram. Aram Mkhitarian. Շատ լավ Արամ, որտեղ է գտնվում ձեր բնակարանը։ Շատ լավ Արամ, որտեղ է գտնվում ձեր բնակարանը։ All right, where is your apartment located? Իմ բնակարանը գտնվում է Երևանի Դավիթաշեն թաղամասում։ Իմ բնակարանը գտնվում է Երևանի Դավիթաշեն թաղամասում։ My apartment is located in the Davtashen district of Yerevan. Որքան է բնակարանի մակերեսը։ Որքան է բնակարանի մակերեսը։ What is the area of the apartment? Տան ընդհանուր մակերեսը 93 քառակուսի մետր է։ Տան ընդհանուր մակերեսը 93 քառակուսի մետր է։ The total area of the house is 93 square meters. Որ հարկում է գտնվում բնակարանը։ Որ հարկում է գտնվում բնակարանը։ What floor is the apartment on? Չորրորդ հարկում։ Չորրորդ հարկում։ On the fourth floor. Մենք պետք է տեսնենք բնակարանը։ Մենք պետք է տեսնենք բնակարանը։ We need to see the apartment. Ուրբաթ 12-ին կարող եք գալ։ Ուրբաթ 12-ին կարող եք գալ։ Can you come this Friday at 12? Շատ լավ։ Խնդրում եմ ուղարկել ձեր բնակարանի հասցեն։ Շատ լավ։ Խնդրում եմ ուղարկել ձեր բնակարանի հասցեն։ Please email your apartment address. Լավ, մինչ հանդիպում։ Լավ, մինչ հանդիպում։ Okay, see you soon. If you like this video, please don't forget to give it a thumbs up and subscribe to this channel to learn Armenian in a short time. Եթե քեզ դուր եկավ այս հոլովակը, չմոռանաս հավանել այն և բաժանորդագրվել իմ ալիքին։